Դիմակ դնելը նոյեմբերի 1-ից պարտադիր կդառնա ոչ միայն փակ, այլև բաց հանրային վայրերում։ Պատճառը Հայաստանում ստեղծված ծանր համաճարակային վիճակն է, միայն վերջին երկու շաբաթվա ընթացքում COVID-ը 638 մարդու կյանք է խլել։ Այսօր Երևանում մեծ հանդիպած քաղաքացիները հիմնականում կողմ էին բաց տարածքներում դիմակ կրելու որոշմանը։ Կային մարդիկ, որ չհերքեցին, դիմակ կդնեն միայն 10,000 դրամ տուգանքից խուսափելու համար։ Չեմ ընդունում, ուղղակի ստիպողաբար դնում ենք, ինչ անենք։ Չեք ընդունում, որովհետև նախ շնչառական խնդիրներ է առաջացնում, երկրորդը չգիտեմ, անհարմար է մի տեսակ, ամբողջ օրը հնարավոր չէ դիմակով քայլել դրսում, բայց դնելու է երկու շաբաթ, մի գուցե դնեմ ճարահատ, արդեն դրել եք, դե դրել եմ, որովհետև արդեն խանութներում պահանջում են, որպեսի դիմակով ներս մտնենք, էլ ստիպողաբար դնում ենք։ Ես սկսված օրվանից մինչև այսօր դնում եմ, դուրսնել եմ էլի փակ, արդեն սովորություն է մոտ։ Չգիտեմ, եթե պետքա թող դնեն, ես մեծ կնիկ ոնց եմ սովորը, թող իրանք էլ սովորը։ Ես տուն եմ մտնում, հլա մորանում եմ, սրսկվացել եմ, բայց դնում եմ։ Պետքա բոլորս էլ կրենք, մինչև անցնի ես է։ Պատրաստվել եք դուք։ Այո։ Դե հադը, որ պետքա դնել, չդնենք։ Պարտադիր է, որ եմեկ է դնենք, հա։ Վախենում եմ, շրջապատից վախենում եմ։ Երկու շաբթի օրվանից պարտադիր բոլորը պետք է դենք արդեն, գիտենք, տեղյակ են։ Ամենաապահով ձևը դա է։ Շատ ճիշտ է։ Հա։ Պատուկ ինչի՞ նմանուն է։ Չեմ ուզում։ Իսկ երկու շաբթի օրվանից դնելու եք։ Անպայման։ Եթե բոլորը դնեն, ես էլ կդնեմ։ Թեև փողոցում եւ հատկապես հանրային տրանսպորտում նախորդ մի քանի օրերի համեմատ դիմակ դնող քաղաքացիների թիվն ավելացել է, բայց նրանք հիմնականում դիմակը ոչ պատշաճ էին գրում։ Ինչու եք առանց դիմակի ավտոբուս։ Կառավարության նիստում վարչապետ Փաշինյանը նշել էր, որ բաց տարածքներում դիմակ դնելու պահանջը նաև կբարձրացնի վերահսկողության արդյունավետությունը։ Արդյոք այս խստացումը կփոխի համաճարակային ծանր վիճակը, առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնագետ Ռոմելա Աբովյանն անցած տարվա օրինակն է բերում, երբ հունիսի 6-ից դրսում դիմակ դնելը կրկին պարտադիր դարձավ։ Ուղիղ երկու գաղտնի շրջանած մենք ունեցանք կտրուկ դեպքերի նվազում, շուրջ 2-6 անգամ, իսկ ստոսին արդեն մոտավորապես կրկնակի անգամ նվազեցին դեպքերը։ Ըստ նախարարության պաշտոնյա Ռոմելա Աբովյանի, դելտա շտամի դեպքում դիմակ դնելն ավելի արդյունավետ է։ Համաճարակաբանները հիշեցնում են, եթե նախկինում մեկ մարդը երկու հոգու էր վարակում, ապա դելտա շտամի դեպքում մեկ վարակակիրը միջինը 11-ից 12 հոգու է վարակում։ ՀՎԿ-ից տեղեկացնում են, վերջին 14 օրվա ընթացքում 72%-ով դեպքերի աճ է արձանագրվել։ Եվ եթե խիստ միջոցառումներ չիրականացվեն, ապա մահերի թիվը կարող է աճել։ Միայն վերջին մեկ օրում Հայաստանում 52 մարդ է COVID-ից մահացել։ Մոտակա 7 օրերի ընթացքում, եթե խիստ միջոցառումներ չձեռնարկվեն, 11,000-ից ավել լրացուցիչ դեպք կարող ենք ունենալ։ Ըստ նախարարի հրամանի, դրսում դիմակ դնելու պարտադրանքից ազատվում են մինչև 5 տարեկան երեխաները, շնչառական քրոնիկ հիվանդություն ունեցողները, նրանց մոտ ի դեպ միշտ պետք է բժշկական փաստաթուղթ լինի։ Դրսում կարող են դիմակ չդնել նաև այն մարդիկ, որոնք ֆիզիկական վարժություններ են անում կամ հեծանիվ վարում։ Հանգստի համար առանձնացված գոտիներում, լողափում, սարերում, անտառներում եւ այդպիսի բացօթյա տարածքներում գտնվողները նույնպես կարող են դիմակ չդնել։ Տաղավարում միայնակ գտնվող հաղորդավարները կրկին ազատվում են դիմակ կրելու պարտադրանքից, խլություն ունեցող մարդիկ նույնպես կարող են դիմակ չդնել, որոնք միայն շորթերի շարժումներին հետևելով են խոսքն ընկալում։ Հոգեկան եւ վարքային խանգարումներ, դեմքի վնասվածք, դիմացնոտային միջամտություն ունեցողները նույնպես կարող են դրսում դիմակ չդնել։ Ծխելիս, խմելիս ու սնվելիս էլ դիմակ դնելու պարտադրանքը չի գործում։ Մեզ հանդիպած քաղաքացիների համար հատկապես անընդունելի է նախարարի որոշման այն կետը, որով վարչապետի, նախագահի, կաթողիկոսի, ազգային ժողովի եւ սահմանադրական դատարանի նախագահների բարձրագույն դատական խորհրդի նախագահի գլխավորությամբ անցկացվող արարողակարգային միջոցառումների ժամանակ ելույթ եւ ուղերձ ունեցողներն ու միջոցառման անմիջական մասնակիցները կարող են դիմակ չդնել։ Պաշտոնյա լինես թե անպաշտոնյա, մեկ չի, վարակը բոլորի համար էլ նույնն է։ Պաշտոնյաներն էլ մեր նման մարդիկ չեն, այդ վարակը ի՞նչ կապ ունի, կարա պաշտոնյան չի վարակվելու։ Հա դե բոլորը դնեն, ոնց կլի, ինչ-որ մի քանի հոգի չդնեն, ժողովուրդը դնեն։ Առողջապահության նախարարության պաշտոնյա Ռոմելա Աբովյանը հիշեցրեց, դպրոցում աշակերտների համար դիմակ դնելու որոշում նուժի մեջ է։ 6 տարեկանից բարձր երեխաների դիմակի կրման պահանջը միշտ եղել է ու մնացել է մինչ օրս։ Դասարանում չէ, բայց դպրոց մտնելուց է։ Դասարանում ինչու՞ չէ դնում։
Որովհետև ուսուցիչները հասկանում են, որ շնչել չի լինի, դրա համար չեն դնում, ասում են, որ չդնենք։ Դուք դասարանում դնում եք դիմակ։ Դասարանում ենք դնում, դպրոց մտնելուց էլ ենք դնում, միշտ դնում ենք։ Ես չեմ դնում։ Դասի ժամանակ դիմակ չես դնում։ Չէ, բայց կա երկու հատ ուսուցիչ, որոնք ստիպում են դնել։ Եվ դնում եք։ Հա։ Որտեղ կհանեն դուս։ Մասնագետը բացատրում է Եվրամիության չափանիշներով երկրները վտանգավոր կարմիր գոտի են մտնում, եթե վարակվածության բարձր ցուցանիշը 500 է։ Հայաստանի դեպքում, սակայն, այս թիվն արդեն 888 է, այսինքն Եվրամիությունը համարում է, որ Հայաստանը վտանգավոր կարմիր գոտուց արդեն հասել է առավել վտանգավոր մուգ կարմիր գոտի։ Իդեպ այսօր առողջապահության նախարարությունը հաղորդեց, որ արդեն Հայաստանի առաքվել ամերիկյան մոդեռնա պատվաստանյութի 620,000 դեղաչափ, նախատեսված 310,000 մարդու համար։ Ըստ առողջապահության փոխնախարարի, Նորվեգիայի և Եվրամիության նվիրած այս պատվաստանյութի խմբականակի արժեքը շուրջ $20 միլիոն է։